Jesus nuk posëm keset. Jesë zhamën e këqune. Zhamën e këqune zgëti, po qiqë. Lësim e të shkjarë, ja? Nësër kharë në mes. Jesë lavë u shkje e gacëm, lavë e stapëm. Jesë durësëm gavis, shtapëmën. Jesus me imanëm të ovëm kesë hamar. Dele vënësër kënë kësës. Vënësër. Pa dirëm të rëkerë barë të rastë në vëras, jelëvi që e rishëm, hajtë pasin. Inë që i gjanit dardë e hel. Isë këdu hishëm e ish, ovëm jesë. Jërë fërkos kësë vërë e vënës në me ish. Isë kësë normal këndrët si vor inës, tane si vëndanoc. Jesë e së kjankum, voq mi harazat marë del qune. Mi jak harazat marë të zhanu në manacel. Arë gënë minë e jashkeris me që, li gënë minë e jashkeris me që mi asa vër zhanu në ku harazat na. Harazat a vorpes ngjer, vorpes jëghbajr, vorpes ancialit e kac me ka vlad. Arë vëndës e më zëzvel jesë të angjir arac barërit sët. Hat, hat, gitem. Që gites, jetë e manar inëse cënë qëjrë varvi. Vërë vëtëv jesë voq mi vatë ban që marel. Ko më të acelov që sarel. Bajci mamar ko amën kajle ka rëskall lini. Ես ինչ իմար մտածելա կերպա, ինչ ենք մենք կարչում ինչ-որ կարծրատի պերից, ինչը կինը չի կարը, հա ընկեր ունենա, ով ասեն կարը իրա եղպայրը լինի։ Գիտես արի չում արանամ, որովհետև ինձ ձեր չի տալիս, որ իմ կնիկը եղպայրներ ունենա, ուղակի թե անուղակի։ Շատ ծիծաղելիա, գիտես քո խանդը։ Ես խանդ չի, սա մտածելա կերպա, ու դու պիտի հաշվի նստես ես ամեն ինչի հետ, հասկացար։ Թե չէ ինչ պիտի անես, Վլադ։ Գիտես կմտածեմ ինչ կանեմ։ Այդ մարդան դեմ մահամերձ ես դու սենց էժան խոսակցություններ ես վարում։ Քո համար ժանոյի կյանքն է կարևոր, իմ համար հորս կյանքը։ Ու դու փոխանակ առաջինը գնա իր հորս մոտ, դե չէ, ոնց կլիներ։ Քո համար ժանոն է կարևոր։ Լավ, ես քեզ ոնց բացատրեմ, որ ես ցավ եմ ապրում այդ մարդու համար։ Չեմ ուզում, որ իրան ինչ-որ վատ բան լինի։ Իսկ քո ես մտածելա կերպը, քո ես կարծրատիպերը ինձ համար ուղղակի անհասկանալի են, անընդունելի, անընկալելի։ Ուրեմն ժամանակն է, որ հասկանաս, եթե ամենասկզբից հասկացած լիներ ինձ, այսօր մեր ընտանիքում լրիվ ուրիշ պատկեր կլիներ։ Ես քեզ միշտ էլ հասկացել եմ, միշտ էլ ներել եմ քեզ, Վլադ, բայց… Հա դե ոնց կլիներ, անցանք հին թեմաների, դու ինձ ներել ես աղբորը սպանությունը, Կարմենի հետ ամուսնությունը… Ու իրոնիայով չխոսես, լավ, որովհետև քո ամեն մի խոսքը ճշմարտություն է։ Ես ասեմ, պիտի համակերպես, ավել բան չեմ կարող ասեմ։ Դե ես էլ այսպիսին եմ։ Ու ես չեմ կարափոխվեմ։ Ավելի վատ քո համար, որովհետև ես չեմ պատրաստվում քեզ բաց թողնել։ Ինչ մարտադիր պիտի ներվես ու տեիր, հա, հիմա հանգստացար։ Ինչի՞ ես խոսում։ Որովհետև ինչ էլ ասեմ, եկա չես լսելու ու չես հասկանալու, քանի որ դու ոչ ադեկվատ ես։ Քո հետ կապված ադեկվատ եմ, այ հորս հետ կապված ոչ ադեկվատ եմ հիմա։ Ու լավ կլիներ, դու մի փոքր մտածեիր այդ մարդու մասին, որովհետև դու այդ մարդու հետ մի հարկի տակ ես ապրում։ Ինձ քեզ թվում է, որ ես պապայի համար չեմ անհանգստանում։ Ես ընդհանրապես իր համար ցավ չեմ ապրում, հա։ Կարո՞ղ ես սուս մնաս։ Այ քեզ սպա։ Ես ինչ ծանր վարկյանների։ Լավա, երեխեն քնեց։ Բայց լարվեցի, հա։ Վայ, վայ անգին, անգին, քո տան պրոբլեմները թողած ուրիշների հոգսն ես քաշում։ Մենակ չասակ չեմ կարա մտնեմ երեխոս մոտ։ Չես կարող, երեխեն քնած է։ Հա, ես չեմ արտասնի իմ երեխոն։ Սպասիր, հա, բան եմ ասելու։ Ինչ։ Միլա գիտի,
Ինչ գիտի։ Որ այն աղջիկը իր մաման է։ Ոնց։ Ու դուք ասել եք երեխոն այդ մասին։ Իմ խոսակցությունը մոր հետ լսեց։ Ոնց։ Նատանս տեղ է եղել։ Հա, եկել էր ու խնդրում էր, որ թողնե երեխուն տեսներ։ Ու ոնց ընդունեց այդ ամեն ինչը։ Երեխեն շատ վատ տարա։ Ոչ մի ձև չէի կարողանում հանգստացնել։ Բայց գոնե ուրախությունից էր լացում, թե։ Ինչ ուրախության մասին է խոսքը։ Երբ անընդհատ լաց էր լինում, ասում էր, ես մամա չունեմ, ես իմ պապային եմ ուզում։ Չարտնացնես, թող քնի։ Մերսի, որ օգեք տարել աղջկաս համար։ Ուզում ես մնալ երեխուդ մոտ։ Մոնի, ինչ արա, մտնում եմ տուն, մայր դուշ մուշ ընդունեմ, պես համ փոքնած եմ, երկու տերազ եմ զակաս տվել, կնայեմ իմ համար կքնեմ, ես չասիր է, ինչ արա, ես չեմ ջոգում, հոպարի համար ես սուկ պահում, թե մեր ժանույի մոմենտով, իմ տղու համար եմ լացում, չէ ջոգի, երեխուն ինչ արա, հենոնակավ տարավ, ինչի բուրաշկի, ոչ մի կերպ չկարողացա հետ պահեմ։ Արա ես չեմ ջոգում, էդի խիա իրանից ծանր քարեր վեկալում, որ չի կարանալու հետո պահի։ Ես չեմ ասկանում, ինչի պիտի ես ամեն ինչի համար իմ երեխեն պատասխան տա։ Լավ, Մոնի ջան, դու հանգստացի, ես էս այդում եմ երեխում վերեմ, բայց դե մի հատ վատ մոմենտ կա, կարող էլ հերի ինչ տենաս։ Լավ, պետք չի ոչ մի բան։ Ես գնացի։ Արամիկ։ Արամիկ։ Արամիկ, սպասի, խնդրում եմ, ոչ մի բան չանես Հելբին։ Արա լսի, չէ բուրաշկի կենան ընդնեմ թե խապում եմ, մեթում եմ երեխում, վեկալում եմ գամ խելոք, ոչ մի բան չեմ անում, պապայի արավ երդվում եմ, ոչ մի նիշնի չի ու, նիշի որ նիշնի եմ, հանգիս դու Շատ խնդրեմ, մեզ մի քանի վայրկյանով մենակ կթողնեք։ Ինձ հասկանում ես թե չէ, բայց պտի ասեմ ես, որ դու մտածելու բան չունես, դու մտածելու բան չունես շանում, ես քո հետ ունենց գվարվեմ, ոնց որ աղբեր ես իմ հետ, ձեռդ բռնած մանկը կամ ամբողջ կյանքս, դու մտածելու խնդիր չունես, դու մենակ չես շանում, դենց մի նայի, թե կոս ձևի համար մետ մի բան ասա։ Մի նայի դենց։ Ինչ։
Եթե բան չունես ասելու, ձեր այդ երազանցություն, ես կարող եմ գնալ։ Ավելորդ եմ դեր խոսալու։ Այդ քո համար էր ավելորդ։ Ինձ համար չի մենակ, առհասարակ ավելորդ է մեր խոսալը, որովհետև դու մնացիր քո կարծիքին ու ոչ մի բան չփոխվեց։ Բայց ինչի՞ էր մտածում, որ պետք է հակառակը լիներ, ես ոչ չեմ կարողանում հասկանամ, գիտես։ Հա, տեսնում եմ։ Սրանից հետո ես քո հետ ուրիշ ձև եմ լինելու, գիտես։ Դու արդեն ուրիշ ձև ես ինձ հետ։ Հա, ներողություն, ես հիմա պետք է գնամ հիվանդանոց, պետք է գնամ հորս գտնեմ։ Նավսակի ասում եմ, եթե իհարկե դա քեզ հետաքրքիր է, հորս ճակատագիրը, ի նկատի ունեմ։ Չէ, ոնց կարամ ես գնամ։ Չես տեսնում, մեզ մենակ են թողել։ Ու մենք հիմա կարենք վայելենք մեր մենակությունը։ Աղջի, հարմատ գրկյան։ Պապա, ես մամա չունեմ, չէ՞։ Գիտես, դու ինձ մեջ դրած մասին հարցրել ես, բայց ես երբեք քեզ ոչինչ չեմ ասել, բայց ես… Իսկ դու ինձ ասել ես, արի այդ մասին չխոսանք։ Դե բայց հիմա չխոսալ չենք կարող։ Ես ասեցի, որ ես մամա չունեմ։ Դե դա չի լինում, բոլորը մամա ունենում են։ Ես որ ես եմ, ես էլ ունեի մամա, ու շատ կուզենայի, որ դու իրան ճանաչեիր։ Բայց ես չեմ ուզում ունենալ մամա, ինձ պետք չի մամա։ Դե Աստված որ տալիս է, մեր ուզել չուզելուն չի նայում։ Հետո… Հետո առանց մամաների անհնար է։ Եթե մաման չլինի, մենք էլ չենք լինի։ Իսկ ուր է եղել ինքը։ Ինչի չեմ իմացել, որ ես մամա ունեմ։ Մեղավորը ես եմ եղել, չեմ ասել։ Իսկ ինչի չես ասել։ Դե որովհետև նա էլի արժեք չէ, ինչի՞ դա պետք կիսապրած ծնող ունենալը։ Մանավանդ որ դու էլ նրան պետք չէիր, բայց այդ մասին դու չես իմանա երբեք։ Իսկ ինքը ինձ սիրում է։ Մարդիկ եթե կյանք են տալիս իրանց երեխեքին, ուրեմն սիրում են։ Ինչպես իմ դեպքում շատ են սիրել ծնողներս։ Իսկ դու կպատմես իմ մամայի մասին։ Լսի, իսկ կարող ես ասել մեր են սիրած խաղերը խաղանք։ Հա, կուզեմ։ Արի խաղանք։ Պարոն Շահվերդյան, աշխատասենյակում ձեզ մարդ կա սպասող։ Այսօր հեչ քո օրը չի, խոսալ չեմ ուզում, չեմ կարող։ Վաղը կարող է ավելի ուշ լինի, Ալիկ։ Վաղը կարող է ինձ համար ընդհանրապես չլինի։ Դու դարար, որ գաս իմ տուն, իմ քրոջից երեխա տանես, արա։ Ես իմ երեխունը տարե, արա։ Լսի, արա, չէ բարյոն, ձեռներդ չես քաշի, ոտերդ կջարդեմ։ Գնաս տեյ, արա, շուտ գնաս տուց, շարժվի էլ ես կոմերում չերևաս։ Արա, ես ուզում եմ հասկանամ, քեզով սենց ջրեց, որ դու էլ սենց աճիր։ Արա գնա հենց հիմա նստի ավտոտ խոդիտ ու այդ շարժիչը ու շարժվիս դուց, դավայ շուտ։ Արա ես չեմ ջոկում, ես դու որ դես գնացել վերապատրաստվես, որ լավ ախպերն է քեզ սենց բաներ սովորցրե։ Արա դու այն մակարդակը չունես, որ ես քո այդ գլուխ ցավացնեմ։ Արա միջև երեխուն չտաս, ոչ մի տա չես ընդանու լսար։ Արա դե գնա իզած վծրայից։ Արա դու ով դարար, որ գաս իմ տուն, իմ քրոջից երեխա տանես, բացատրի հասկանամ։ Արա ի՞նչ բացատրեմ քեզ, ես իմ երեխուն եմ տարե։ Որը կարող ատամ սպանեմ, քեզ հավայի սրոգատ պիտանեմ, գիտես։ Այդ ձեր մոտ լավ աստացվում, չեմ եք ասկացում, կարը սպանես։ Ու առածիս համար պատասխանել չեմ տարա։ Հոպ առատել էր տենց մտածում, որ չի պատժվի, բայց դե լավ է պատժվեց, ու սաղատ եք պատասխան տալու։ Ինչ ես ասում, արա, հոպարը սիրի համար ակուրատ նի պլազմինի տելևիզրով դիվանով հարմար նստած է եփուզի դուս կգայ տղա։ Արա մի հատ նստի ավտոտ ռադելիստեից, քանի չեմ գժվել։ Արա մտքովս լավ բան անցավ, քել դու գժվի էլի, քել գժվի նայեմ մի քիչ кайֆ բռնեմ, դու գժված լավիկն ես։ Արա այն արկաման, երեխեն տունը մենակ է, գնաստեից, այդ համ երեխու մոտ,
Լավ, սաղ թողում ենք միան։ Հիմա մտնում ես թափով երեխուն, բերում ես տալիս ես ինձ։ Հորացար դրա մասին։ Ոչ։ Պատգամավոր Ալեքսանդր Շահվերդյանի եղբայր Լև Շահվերդյանը ըստ հավաստի աղբյուրների ձերբակալված է։ Իսկ նրա որդին գտնվում է հիվանդանոցում ծայրահեղ ծանր վիճակում։ Շահում հիվանդանոցում է։ Ես ինչ անեմ։ Ադամ Գյորգիչ, հեռացի, հա՞։ Հետ ժամանակը չի քո պահանջները լսելու։ Իսկ ես չեմ պահանջում։ Ես պարզապես խնդրում եմ, որ վերադարձնես թոռանս։ Լսի, աղբերս լավ չի, ես ամեն կերպ փորձում իրան օգնեմ, մենի դա ծիբա։ Ես ափսոսում եմ շատ, որ Լևը այդ վիճակում է։ Մի հա, հիմա դու ամեն ձև իմ առաջ խաղալու ես, ու ես քո խաղերին կուլ չեմ գնա, գիտես ինչի, որովհետև շատ լավ հիշողություն ունեմ։ Ու չեմ մոռացել, թե դու ոնց իմ աղբորը դավաճանեցիր ու փագել տվեցիր։ Եթե այդքան լավ հիշում ես այդ ամեն ինչը, բա ինչի խնամիացար ինձ հետ։ Որովհետև ես էլ քեզ նման դավաճանեի։ Նորից եմ ասում, Ալիք, ես իսկապես սրտանց ցավում եմ Լևի համար։ Հիմա ցավալով անդերս գնա։ Կգնամ, բայց մինչև գնալս խոստացիր, որ մի լայն հետ կվերադարձնես։ Ես քեզ խոստանալու բան չունեմ։ Ալիք, հիմա, երբ որ այդքան խնդիրներ ունես, գոնե հիմա ինձ հասկացիր, դրությանս մեջ մտի։ Իմ ուղեղն իմ խնդիրներով զբաղված, ժամանակ չունեմ քո խնդիրներով զբաղվելու։ Հիմա դու ցավ ես ապրում, չէ՞։ Ես էլ եմ ցավ ապրում, ու գոնե հիմա հասկացի ինձ, ուզում եմ տղուս հոգնած լինել, անընդհատ խոստանում եմ, բայց խոստումս չեմ կատարում, որովհետև քեզնից է կախված ամեն ինչ։ Եթե ինձ հետ ես հույսերդ կապում, ապա ասեմ, որ չես կարա օգնես, իսկ եթե չես կարա օգնես, ուրեմն խոստումներ էլ մի տուր։ Ալիք, ինչի ես ինատի ընկել։ Հիմա եթե կարաս ինձ օգնել, ինչի չես ուզում անել։ Իսկ ինչի օգնեմ։ Որովհետև իմ թորը հիմա ինձ ավելի շատ է պետք, քան քեզ։ Դու ու քո ընտանիքը հիմա այնքան խնդիրների մեջ եք թաղված, որ հաստատ դու Միլային հոգ տանելու կամ նրա մասին մտածելու ժամանակ չես ունենա, իսկ նա ծնողներ ունի։ Զարմանալի է, բայց արյուտես, որ մտածում ու հոգ եմ տանում, իսկ ծնողները, չգիտես ինչի որտեղներից հետո մեջտեղ եկան։ Ալիք, հետ չենք խոսում, ես քեզ ընդունեցի, լսեցի, հերիք հա, հետո, ամեն ինչ աղբորիցս հետո։ Որը սպանել եք, ես կուրացել եմ, հիմա ինձ ոչ մի բան չի կանգնեցնի։ Հիմա լավ կանեք, որ անհետանաք ձեր ընտանիքով, որովհետև ես չգիտեմ ինչ քայլերի կգնամ։ Իհարկե, ինչ քայլերի ուզում ես գնա, ինձ դին ընդհանրապես չի ընդդադրում, ինձ մի բան ապետ, եթե երեխուն բեր դու, ինձ ես ելնեմ այդ համարա։ Երեխա չկա, քեզ երեխա տվող չկա, ես քեզ երեխա չեմ տա, կետաս այդ նույնը քրոջդ կբացատրես, թող համակերպի այդ մտքի հետ։ Աստված ջան, օգնի ինձ, սրան չսպանեմ, ինչ ես անգեք, ո՞ հետևի ծառա երեխուն բերել նրատս քաշեմ։ Արա դու չես հասկանում, որ արդեն դու լրիվ հին ես դառը։ Ես քո վիճակը, ես քո պրիմիտիվ խոսքերը, բան չես ջոգե, որ բան չես կարում, էլ դու փոխ ես, քեզ դու քեզ էլ հաշվի չեն առնում։ Չես հասկանու՞մ։ Լսի, քեզ ինչ եմ ասում, դու երեխուն տալու ես, պալու բոմու, եթե այսօր չէ երեխուն տալու ես, դավա երեխուն բեր։ Լե հանգիստ, երեխեն իմն է, երեխեն մնալու է իմ մոտ, ուզում եք ցեղով եկեք, չոքեք դռանս մոտ, այդ երեխեն մնալու է իմ մոտ։ Ունես որ դավ աճան։ Կապրենք, կտենանք երեխեն ում մոտ ա մնալու։ Այ քեզ բան, ինչի պիտի ինձ աշխատանք չտան։ Մենակ նրա համար, որ ես երեխա ունեմ, թե ասա իմ երեխան ձեզ ինչ ա խանգարում, ամ էլ այնքան պահանջներ են իմ դիմաց դնում,
որ ամոթից դրան տեղն եմ շպոտում։ Բայց ես էլ եմ չեմ արդ, ես էլ ամոթում եմ, ինձ հաճելի չի ամեն անգամ գնամ լևից փող խնդրան։ Ես պիտի կարողանամ ինքնուրույն պահել իմ երեխուն, ինքնուրույն մեծացնեմ իրան։ Ես դա շատ եմ ուզում, բայց կյանքը ամեն ձև խանգարում է ինձ։ Ինչ ես դուրս եկել հիվանդանոցից։ Պարշի քեզ համար։ Ինձ մի բան ա պարս, քեզ վիրահատությունը անհրաժեշտ։ Իսկ դու ինչ որ անտա ձգձգում ես, քո ամեն մի վարկյանը թանգ ա, չեմ հասկանում, ինչի ես այսքան ձգձգում։ Հանուն իմ տղու, հանուն նրա, որ ես կյանքում Խորենի համար ինչ որ բան անեմ։ Լսի, դու վիրահատվի, հետո Խորենի համար մի չէ, մի քանի բան, շատ բաներ կհասցնես անել ամբողջ կյանքի ընթացքում։ Ես չեմ հավատում, որ վիրահատությունից հետո կապրեմ։ Ինչի ես այդ մտքը մտցրել գլուխդ, չեմ հասկանում։ Այսինքն հիմա որ ապրում ես, չես վախենում, բայց վիրահատությունից, որը կարա քեզ փրկի, դրանից վախենում ես, չեմ հասկանում։ Ես ներքին զգացողություն ունեմ, զգում եմ, հա, տենց։ Արի ազատվի քո բոլոր ներքին զգացողություններից եւ արտաքին, գնանք վիրահատվի, լավ։ Վլադ, ես չեմ վիրահատվելու։ Լսի, դու գոնե գիտակցում ես, քո այդ արտահայտությամբ ինձ ինչ հարված ես հասցնում։ Ես հիմա քեզ էլ շատ անկեղծ եմ։ Ես մի տեսակ չեմ հասկանում քո այս տեսակ անկեղծությունը, այդ ինձ պետք չի։ Վլադ, խնդրում եմ, թող ապրեմ ինձ ոնց որ ուզում եմ, թող ապրեմ այնքան, ինչքան աստված կկամենա։ Աստված քեզ հնարավորություն ա տալիս ճիշտ ապրելու, իսկ դու ճիշտ չես ապրում։ Ճիշտ ես, եթե ճիշտ ապրեի, այսօր Խորենին ապացուցելու բան չէի ունենա։ Խորենը իր երեխուն կհասնի, հա, այդ ընդամենը ժամանակի հարց ա, իսկ դու ժամանակ չունես։ Ալիկը նորից մերժեց, հրաժարվեց երեխուն վերադարձնել։ Ես քեզ ինչ եմ ասում, դու ինձ ինչ ես ասում, այդ ընդամենը ժամանակի խնդիր ա, կարաս դու մոռանաս այդ ալիկին, ես քեզ խոսք եմ տալի, մենք միլայն կվերցնենք։ Չէ, հետ դժվար կլինի, հետո տենց հեշտ չի, աղբորը բռնել են, հիմա խառնվել ա իրար, կատաղած ա, որովհետև առաջվա պես աղբերը էլի կողքին չի։ Մի հատ մոռացի էլի դու այդ աղբերներին, ինչ ես ուզում դու այդ պատմությունից։ Ես քեզ խոսք եմ տալիս, կրկին և կրկին, մենք այդ ամեն ինչը կանենք, կհասցնենք, մի լայն է կբերենք։ Քանի անգամ քեզ խնդրել եմ, որ հիշես, դու երկու տղա ունես։ Բայց դու չգիտեմ ինչի հիմա մենակ ֆիքսվել ես Խորենի վրա, հո մենակ Խորենով չի եզրափակվում ես կյանքը, իմ մասին էլ մի քիչ մտածի էլի, իմ համար էլ մի քիչ ապրի։ Ես ապրում եմ, ուղղակի որ չեմ ուզում մեռնել։ Եթե վիրահատության չես գնում, ոնց ես ապրում, թե դու այդ վիճակի լրջությունը չես հասկանում։ Զանգում են, պատասխանի։ Թե դու կարծում ես, քո ես պահելաձևով կարժանանաս Խորենի ներմանը։ Զանգում են, չես ուզում պատասխանես։ Դու էլ ես չէ գիտակցում, որ ճիշտ բան ասեցի։ Լավ, լավ, չեմ խոսում, մենակ թե մի գնա։ Լսի, չես թողնում հատ գոնե հանգիստ նստեմ, ներվերս հանգիստ մնա։ Ալո։ Հա, բարև ձեզ։ Հա, հա, ճիշտ եք խնդրել էի, որ ինձ տեղեկացնեք, ինչ վիճակում ա։ Լավ, պարզա։ Էդ ինչ որ վատ լուր հայտնեցին։ Հա, լուր, որի պատճառով ես ինձ հիմա մեղավոր եմ զգում, Ժանոն Մահամերձը։ Հա, բայց դու ինչ ես մեղավոր։ Պապ ջան, ճիշտ ասած քեզ ինձ վախեցա, թե չէ դրա վերջը կարելի է։ Լավ, ամեջը դել վախ մնացել ա։ Բայց անկեղծ եմ նեմ հետդ, որ իմանա ես ենց թեթև ես արձագանքելու, հաստատ բարի էի տալ։ Պետք չի, առանձնել պրոբլեմների պակաս չունենք։ Հասկանում եմ քեզ, պապ, բայց էլը մեր Մոնիկային նայն, այ ոնց ա տանջվում, էդ է լավ չի։ Դե ասաք, ես ինչի շուտ չեկա, հա, ինչի շուտ չեկատում։ Ինչ էիր փոխելու, մամ։ Ոնց է ինչ էի փոխելու, չէ թողնելու երեխուն տաներ։ Պապա, եսի պատվի մոմենտալ ուրջ եմ ասում, դատի երեխուն հետ բերեք, չկա ուրիշ։ Դու մի խառնվի, ես կլուծում այդ հարցը։ Կլինի ոչ մեկ չխառնվի, պապ։ Ինչի, որ ինչ անես, առավոտից գիշեր լաց լինես։ Չէ, իրականում հենց սխալ չի։ Աղբորս լրա ինչքան կարողացավ կռաց,
Եկինա տանեցես թորանս տարելա։ Էլ ինչ պատճառը ընդին որ սխալն էր։ Իսկ ինչի՞ չեք դուք ցես նրա տեղը դնում։ Էհե, նա ով եղավ որ մենք մեզ դնենք իր տեղը։ Հոպարա նրա հորն ա սպանել։ Ոչ անմեղ տեղը։ Սխալը արել, ախպես էլ պատժելա։ Բայց հոպարը աստված չի պապ, ինքը չի որոշում մարդուն ների, թողնի ապրի, թե կյանքից զրկի։ Ոնց որ շատ ես հուզված, հա, Մոնիկա։ Բայց իմ հուզմունքը ինչի խանգարում ձեզ ճիշտը ասել։ Ես չեմ ջոգում, քանի կար լաց էի լինում, երեխես, հիմա էլ դրա համար դոշ ես տալի։ Գիտես ինչ, բոլորից շատ ես եմ տառապում, բայց դա ինձ չի խանգարում իրականությունը ճիշտ ընկալել։ Մենք ենք մեղավոր։ Եթե հոպարը Հենրիի հորը չսպաներ, այսօր ինքն էլ ազատության մեջ կլիներ, իմ երեխան էլ իմ հետ կլիներ։ Հոպարն էլի ազատության մեջ կլինի, երեխուտ էլ կվերադարձնենք, դարդ մի արա։ Ջոգում եք, մեջներից տուժողը էլի է Թենդոյի պապան դուս եկավ, խեղճ Վալերիկ։ Մի խոսքով ոչ մեկդ մի խառնվեք, ես կլուծեմ իմ խնդիրները։ Նա որ քո խոսքը հարգող լիներ, երեխուն չէր տանի։ Ես եթե գնամ, Հենրին ինձ կընդունի։ Գնաս ուր։ Ես շատ պարզ ասեցի, ինչի համար այդ ավելորդ հարցը։ Այսինքն ուզում ես միանաս։ Չեմ ջոգում մեր թշնամու հետ։ Ինքը իմ ամուսինն է, մենք ընտանիք ենք։ Ոխ, հորս ավ։ Լսի ես, ես ոնց եմ նայելու աղբորս աչքերի մեջ, եթե դու նման բան անես։ Իսկ հոպարը մտածում էր ոնց է նայելու իմ աչքերի մեջ, երբ երեխուս պապուն էր սպանում։ Խնդրում եմ մի խառնվեք, թողեք ինքը որոշի ոնց ա ուզում ապրել ու ինչ ա ուզում անել։ Այո, ես չեմ ուզում հետո զղջալ, որ ընտանիքս չպահեցի։ Հոգնեցիր, պապ։ Բայց ես հոգնած մարդու վիճակը։ Թե հոգնես, կասես։ Ախ, նենց ավես ակո հետ։ Հիշում ես, պապ, մեր խաղերը։ Իսկ դու լավ ես հիմա։ Դեռ չի ցավում։ Ոնչ լավ ա, ապրիմ աղջիկը։ Պապ, իսկ չեն ջղայնանա, որ իմանան մենք երկուսով ստեղ ենք։ Հա, ով։ Բժիշկները։ Նա թող մենակ փորձեմ։ Ինչ պետք անեմ։ Ես գիտես ինչ կանեմ։ Դու չես պատկերացնում ես ինչ կանեմ։ Վայ, Վլադն ու պապիկը։ Ուրա։ Պապիկ, կգրկես ինձ։ Վայ, էդ էլ հարցա։ Չէ, սպասի։ Պապիկ, մի քիչ լավ չի զգում, ավելովա ես գրկեմ քեզ։ Բայց հիվանդ մարդուն վերցրել ես, եկել ես, որ ես ինչ անեմ ստեղ։ Մենք եկել ենք Միլային տեսնելու։ Ոնց ես, հրեշտակս։ Լավ եմ։ Մենակ թե դուք լավ պահի չեկաք։ Պապա, ոչ մի բան մի ասա, պապին ու հոպարը լավ են արել, որ եկել են։ Ես ուզում եմ դուրս գալ։ Ինչի՞։ Ինչի՞։ Ստեղ դու ուտա։ Ես տեսա, որ դու լավ ես, ու արդեն հանգիստ եմ։ Բայց շունչս կտրվում է, ես դուրս գամ։ Լավ կլիներ, պապայից հարցնեիր ոնց ա։ Ես ինչ ա նշանակում հայր լինել, դու իսկական հայր ես, ես էլ այդպիսին պիտի լինեի քեզ համար, դու իրավունք ունես ինձ չընդունելու։ Պապ, լավ չես։ Արի գնանք տուն։ Չէ, գնանք հիվանդանոց, քո հիվանդանոց։ Ասում, արի գնանք տուն։ Լավ։ Պապին ու հոպարը ջղայնացած են։
Չարություն ես արել։ Այդ իրանք են չարություն արել։ Բայց դու իրանց ների։ Ես կլնի նորից խաղանք։ Հաղ չի կլնին։ Մեն որ ապրես, կարող ես Ադանեին սիրել, կարող ես մտածել, որ ես աշխարհի ամենավատ մարդն եմ, որ քեզ չեմ սիրում, ես պատրաստ եմ դրան, միայն թե ապրեր, խնդրում եմ, ես սրտանց դա եմ ուզում։ Ինչ լավ է լսեց իրեն ճանը, ինչ կլինի խոսա, խոսա, որ ես ինձ ավելի լավ զգամ, կամ լավ, ուզում ես մի խոսա, ուղակի լսիր, ես քեզ սիրում եմ։ Գուցե չես խոսում, բայց հայացքդ վկայում է, որ հասկանում ես։ Ամբողջ գիշեր չեմ քնել, թվաց էր պիտի երազեի քնելու մասին, բայց քունչ կա աչքերիս։ Ես դժվարանում եմ հավատալ, որ Լևի վերջն եկել է։ Լավ, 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 միջ խայնացի, անկեղծ եմ քեզ հետ։ Հա, անկեղծ ես։ Չես մտածում, որ այդ անկեղծությունը ինձ ցավ է պատճառում։ Եթե կարողանայի, թե կուս խոսքով օգնել քեզ։ Գնում ենք դեպի Անգոմ, անգինս։ Ինչ? Սա այն դեպքն է, որ ուզած չուզած պիտի խոստովանենք, որ փողը ոչ մի բան է։ Ես ոնց պատահի, ինչ պատահի արել եմ ես կյանքում, բայց աղբերս միշտ կաշիս փրկել է։ Հա, դա չխոստովանել չեք կարող։ Իսկ ես չեմ կարողանում, անգիտ։ Բայց դու էլ պակաս կապեր ու հնարավորություններ չունես։ Բայց չեմ կարողանում անել աղբորս։ Տեսնում եմ, Ալիկ, տեսնում եմ, որ սրտանց ուզում ես։ Բայց ո՞ւմ է պետք իմ ուզելը, եթե արդյունք չկա։ Իսկ Ժանոն։ Ժանոյի մասին արի չխոսանք։ Հա, Արամիկն ասում էր, որ լավ չի, հա՞։ Ուզեի չգնալ հիվանդանոց ու չտեսնել նրան։ Էդքան վատ է։ Եթե Լևն իմանա, փախուստի կդիմի։ Էլ մի րոպե, բայց Ժանոյի մոտից չեն տարել Լևին։ Ես այդ ամենը իմանալով կատաղում եմ աղբորս վրա, կատաղում եմ, որ իրա տղու վիճակը իմանալով ձեռքը չբռնեց։ Ես իրան ձեռքն եկնեցի, իսկ ինքը ձեռքը չբռնեց։ Վայ, Ալիկ, մեկ ասում ես ձեռքս չբռնեց, մեկ ասում ես չկարողացա օգնեմ, հիմա ոնց հասկանամ։ Ով լավ է, պետք չի մի հասկացի։ Ալիկ, կարող է հիմա պահը չի, բայց քեզ մի բան եմ ուզում ասել։ Անգի թողել, թողել է, հանգիս թող ինձ։ Վայ, խնդրում եմ, ինձ լսի, մի քանի վարկյան եմ խնդրում, ոչ ավել։ Դե ի՞նչ կարևոր բան է, որ ուզում ես խոսել, մանավանդ տեսնում ես, որ վրես հալ չկա։ Ալիկ, մի լալ մեղկը, այդ երեխեն իրա հորն ա սիրում։ Ես քանի կար Ադամը, հիմա էլ դու, ես կարող էին ադու եք անում։ Ես կարող եմ մենակ մի բան ասել, Խորենը շատ լավ հայրա, ու եթե մենք Միլային իսկապես սիրում ենք, պիտի իրա ուզածով շարժվենք, այդ երեխեն երբեք մեզ հետ չի մերվի։
մեր ընտանիքում ինքը լավ չի կարողանա իրան զգալ։ Կարճ ասած ուզածդ ո՞րն է։ Երեխուն վերադարձրու իր հորը։ Բարի գործ արած կլինես։ Խնդրում եմ գնա պարկի։ Ահա, կպարկեմ։ Դու պետք է գնաս վիրահատության։ Ատենց մինայի, զորով էլ լինի տանելու եմ, պապ։ Դու ընտանեն ինձ դիր ժամանակ ես խլում։ Ադանեն ուր է։ Դե չու գիտեմ, պիտի որ տան լինի։ Վա ինչ դժվարա քո հետ։ Ես կասեի ոպշե ձեր երկուսի հետ դժվար, արի գնա պարկի։ Ինչի ներկացար։ Ինչ եղա գտա պապը։ Պապան տանում է։ Գնա գտա մոտ։ Կարող է ինչ որ բան պետք։ Thank you.